Բայց ես հարգելի բարեկամներ, Իգնատյանաչուն հաղորդման հետևորդներ, այսօրվա մեր հյուրն է լրագրող Գայանե Արուստամյանը։ Գայանե Արուստամյան, դուք վաղուց արդեն Ֆրանսիայում եք եւ ոչքանով ես հասկանում ակտիվ լրագրությամբ հիմա չեք զբաղվում։ Երկու բառով կնկատագրեք ձեր պատմությունը եւ լինում է նախկին լրագրող, թե լրագրողի նախկինը չի լինում, ինչպես հայտի մասնագիտության նախկինը չի լինում։ Ըստիս նախ բարև ձեզ, ըստիս լրագրողի նախկին չի լինում, համենայն դեպս ես ինձ նախկին լրագրող չեմ կարող համարել, որովհետև ես իմ մասնագիտության կրողն եմ եւ սիրում եմ։ Լրագրությամբ վաղուց չեմ զբաղվում, կարելի ասել 2012 թվականից, երբ որոշեցի մտնել քաղաքականություն եւ փորձել մտնել ազգային ժողով, ես զբաղվել օրենսդրական գործունեությամբ այդ տարիներին լրագրողի համար, լրագրող աշխատելու իմ լիմիտը արդեն վերջացել է, անձնական լիմիտը, որովհետև Հայաստանում լրագրությամբ զբաղվելը եղել է շատ դժվար, լրագրությամբ սկսել եմ զբաղվել դեռ ուսանողական տարիներին, 88 թվականին, երբ որ շարժման տարիներն են, երկրաշարժեր եղել եւ լուսաբանելու շատ բան կար, եւ ես սկսել եմ աշխատել որպես լրագրող ու փորձել եմ ջարդել այն ստերեոտիպները, որ կային, այսինքն ես այն սերունդն եմ, որը խորհրդային տարիներին դպրոց է գնացել, պերեստրոյկայի տարիներին ինստիտուտ եւ հենց Բեռլինի պատի փլուզումից հետո սկսել եմ լրագրությունը, որպեսզի հնարավորություն ունենամ ջարդել այն ստերեոտիպները, այն տոտալիտար ռեժիմների ժամանակ գոյություն ունեցող լրագրությունը, որը այլևս անհնար էր շարունակել եւ որի հետ ես երբեք համաձայն չեմ եղել։ Իսկ ինչ ֆորմատով պետք է մտնեիք ազգային ժողով, ինչ համագործակցություն, ինչ դաշինքով։ Դե ես մեծամասնականով եմ առաջադրել իմ թեկնածությունը Ռուբեն Հայրապետյանի դեմ թիվ 1 ընտրատարածքում, եւ ինձ աջակցել է Հայազգային կոնգրեսը։ Այսինքն դուք առաջադրվեք Ռուբեն Հայրապետյանի դեմ, բավականին լավ պահպանվել եք այն 12 թվականին, կարող էր ավելի վատ հետևանքներ ունենալ։ Հա, շատ ավելի վատ հետևանքներ կարող էր լինել, չեմ պահպանվել, ճիշտն ասած, վերականգնվել եմ այստեղ Հայաստանում, որովհետև երբ եկա Ֆրանսիա, իսկապես շատ վատ վիճակում էի, ու սպառնալիքը ոչ այնքան Ռուբեն Հայրապետյանի կողմից էր, որքան էլ զարմանալի պիտի լինի, այլ սպառնալիքը հենց Նիկոլ Փաշինյանի տեղամասում էր, Սամվել Ալեքսանյանից եկավ սպառնալիքը, եւ մեր վրա հարցակվեցին հենց այդ ընդրատարածքում։ Հասկանալի է։ Կարելի է ես Գայանը դիմել։ Իհարկե։ Հա, Գայանե ջան, լրագրությունը փոխվեց այդ ընթացքում 88-ից մինչև 2012, եւ այդ ընթացքում դու զգացիք, որ սովետական այդ բեռը լրագրողական թոթափելեք եւ ձեր այդ ենթուզիազմը ինչ որ մի բան մտցրել եք, ամ նոր շունչ, նոր ворակ, փոխվեց մի բան։ Դա մի հսկայական, իսկականից պատմական էպոխա էր, պատմական ժամանակաշրջան էր, հենց լրագրության համար, որովհետև սովետական լրագրության թեորիան ես ծանոթ, իսկ պրակտիկ կյանքում շատ ուրախ էի եւ շատ մեծ ենթուզիազմով սկսեցի լրագրությունը, որովհետեւ պիտի անեի հակառակը, այսինքն խոսքի ազատության խնդիրը պիտի արդեն հաստատվեր հասարակության մեջ, որովհետեւ Հայաստանը անկախանում էր, մենք անկախանում էինք եւ լրագրությունը նոր ժամանակների մեջ պիտի աշխատեր։ Այդ ժամանակ ես որպես սկսնակ շատ երիտասարդ լրագրող պատիվ եմ ունեցել եւ հնարավորություն եմ ունեցել աշխատելու այնպիսի խմբագիրների հետ,
որոնք հենց այդ փոփոխությունների հիմքերում էին, որպես քաղաքացիներ, որպես խմբագիրներ եւ որպես հայերենի հիանալի մասնագետներ, ուզում եմ թվարկել, որովհետեւ ես իմ կրթությունը ռուսական էր եւ ես ռուսերեն էի գրում իմ հոդվածները, այսինքն սկսել եմ ռուսալեզու թերթից, Ռեսպուբլիկա Արմենիա թերթից, որպես սկսնակ լրագրող, բայց հայերեն սկսել եմ գրել Շրջան թերթում Միքայել Հայրապետյանի օգնությամբ, որովհետև հրավիրվեցի Շրջան թերթ աշխատելու, և Միքայել Հայրապետյանը, որը եղել և մնում է հայերենի փայլուն մասնագետ, որը ինձ տվեց այդ գործիքը, լեզուն, հայերենը, և ինձ օգնեց այլևս գրել հայերեն, և ես շատ լուրջ դպրոց անցա, որովհետև Միքայել Հայրապետյան, Արթուր Ազարյան, Ավիկ Մարության, Վասակ Դարբինյան, հետո որոնք ինձ համար հիանալի դպրոց էին և ինձ իսկապես օգնեցին տիրապետել լրագրության ամենակարևոր գործիքին, լեզվին, և մենք ազատ էինք աշխատում այդ տարիներին, պատերազմ, երկրաշարժից հետո պատերազմ, լուսաբանում էինք ենտուզիազմով, ազատ, մինչև Ռոբերտ Քոչարյանի իշխանության տարիները։ Այսինքն հետագրությունը ձեր բնորոշությամբ, բնորոշելով ավելի ազատ էր մինչև Ռոբերտ Քոչարյանի, այսինքն 2009 ներողություն, 99 արդեն 2000 թիվ։ Այո։ 99-ի վերջ, արդեն 2000 թվից երևի սկսեց։ Որովհետև գիտեք ինչ, հիմա երբ որ հետահայաց նայում եմ մեր անցած ճանապարհին, Հանրապետության առաջին տարիներին, երբ ամեն ինչ, բոլոր ինստիտուցիաները ձևավորվում էին արդեն անկախ Հայաստանում, ինչպես նաև լրագրությունը, բոլորն էին անփորձ այն իմաստով, որ մենք անկախության հենց այդ առաջին սերունդը պիտի մեր ենտուզիազմով և մեր ունեցած գիտելիքի պաշարներով ձևավորեինք անկախ Հայաստանը և բոլոր այն ինստիտուտները, որոնք այդ տարիներին ձևավորվեցին։ Խորհրդարանը հիանալի էր այն իմաստով, որ խորհրդարանում աշխատում էին պատգամավորներ, շատ գրագետ, որոնք նույնպես մեզ սովորեցնում էին։ Դուք առաջին խորհրդարանի հետ եք, թե երկրորդ։ Չէ, առաջին խորհրդարանը։ Առաջին խորհրդարանը, որ մինչև 95 թիվ։ Այո, խորհրդարանը գրագետ էր, քաղաքական մասից չեմ խոսում, բայց ինստիտուցիաները գրագետ մարդկանցով էին հագեցած շատ ավելի, քան հետո փոխվեց։ Մի նյուանս նշեմ, ինչու էր լրագրությունը այդ տարիներին ազատ, որովհետև իշխանությունը այդքան չէր ամրապնդել և այդքան չէր տիրապետում բոլոր այն լծակներին, որպեսզի կարողանար ճնշումներ գործադրել։ Ազատ ասելով, այնուամենայնիվ ազնիվ լինելու համար պիտի ասեմ, որ լրագրողական ազատությունը անկախության առաջին տարիներին դա պայմանավորված էր միայն մի գործոնով, որ կային ընդդիմադիր այնուամենայնիվ քաղաքական ուժեր։ Անկախ լրատվամիջոց բառի իսկական իմաստով երբեք գոյություն չի ունեցել Հայաստանում, որովհետև դա շատ հարաբերական էր, ես աշխատել եմ միշտ ընդդիմադիր մամուլում, այսինքն երբ դու քննադատում ես իշխանությանը, գտնվում էր այն լրատվամիջոցը, որին, այսպես ասած, ձեռնտու էր քո քննադատությունը, քո նյութը, և դու այդ կերպ էիր հայտնվում այդ
մեդիայում այդ լրատվական ուրեմն դաշտում, իսկ անկախ որպես այդպիսին, անկախ լրատվամիջոց, ինչպես ասենք լրագրության պատմությունից, համաշխարհային պատմությունից մենք գիտենք New York Times, Washington Post, բոլոր այն լրատվամիջոցները, որոնք ձևավորվել են իսկապես անկախ, անկախ ռեսուրսների վրա, այո, անկախ տնտեսական բազայի վրա եւ որպես բիզնես, այդպիսի լրատվամիջոց Հայաստանում պարզապես չի եղել ու չկա, ու իմ երազանքը այնուամենայնիվ, որը միշտ կիսատ էր, որովհետև ընդդիմադիր մամուլում աշխատել դեռ չէր նշանակում անկախ մամուլում աշխատել, եւ ես որպես լրագրող անկախ էի այնքան, որքան ինձ թույլատրվում էր աշխատել ազատ, այսինքն միշտ իմ պայմանավորվածությունը եղել է այսպես. Այն պահին, երբ իմ աշխատանքի վրա կփորձի դրվել ինչ-որ տաբու կամ ցենզուրայի կփորձեն ենթարկել, ես կհեռանամ այդ լրատվամիջոցից, ու միշտ այդպես է եղել, ես հեռացել եմ լրատվամիջոցից այն ժամանակ, երբ արդեն անհնար է դարձել իմ ազատությունը, երբ արդեն առաջ է եկել քաղաքական շահը եւ լրատվամիջոցները սկսել են աշխատել կոնկրետ քաղաքական գործիչների կամ ինչ-որ երևույթների դեմ թիրախավորված։ Ես թիրախավորված չեմ աշխատել եւ իմ անկախությունը փորձել եմ պահել մինչեւ 2012 թվականը։ Եթե ես պայմանականորեն ձևակերպեմ, ուրեմն մինչև 12 թիվը, մինչև Ռոբերտ Քոչարյանի իշխանությունը ասենք, Ռոբերտից մինչև Սերժ, հա, ինձ համարելով մեկ իշխանություն, դուք անցել եք, այո, մեկ իշխանություն, դուք անցել եք իմ գնահատմամբ մոտավորապես 3 փուլ, դա անկախությունից մինչև 95 թիվ, 96, 96-ից մինչև Ռոբերտ Քոչարյան եւ Ար, չգիտեմ, Արդ Նիկոլ կհամարեք, դա Սերժի վերջ կհամարեք, դրանց դա խոսենք մենք։ Դեք դրա մասին մենք խոսենք։ Այդ 3 պայմանական շրջաններում դուք լրագրության մեջ եւ ձեր ազատությունների մեջ փոփոխություն զգացել եք, եւ ո՞նց կգնահատեիք այդ շրջանները։ Իհարկե, առաջին տարիներին, որը տևել է 89 թվականից մինչեւ 98 կարելի է ասել թվական, ես նույնիսկ միջև 98, այո, նույնիսկ միջև 98, որովհետև 98 թվականին կար մի թերթ, որը կոչվում էր նորաթերթ, եւ Մհեր Դավոյանն էր խմբագրում, եւ ես Դավոյանից էր, այո, եւ ես այդ թերթում ազատություն այնուամենայնիվ ունեի։ Այդ առաջին փուլը եղել է կայացման փուլ լրագրության, այսինքն ինչպես կրկնում եմ, մնացած բոլոր ոլորտներում, մեր ոլորտում նույնպես մարդիկ էին, որոնք ենթուզիազմով էին աշխատում, որոնք պատասխանատվությամբ էին աշխատում, որոնք սիրում էին մասնագիտությունը, և որոնք օրինակ էին սկսնակ լրագրողների համար։ Այն ժամանակ կար մունետիկ թերթը, որով ես հիացած էի, ամեն օր կարդում էի, այն ժամանակ կային շատ կոնկրետ լրագրողներ, որոնց հոդվածները ինձ համար ուղենիշ էին, և կային խմբագիրներ, որոնք օգնում էին կայանալ լրագրողներին, և այդ փուլը հիանալի տարիներ էին, չնայած շատ ծանր ու դժվար տարիներ էին, բայց ընդհանուր առմամբ լրագրության համար շատ բարենպաստ էր, չնայած պետք է նշեմ, որ այդ տարիներին ևս լրագրողները, իշխանությունները փորձում էին ճնշել լրագրողներին, և մենք հիշում ենք շրջան թերթ թի ուրեմն այդ դեպքը, երբ որ վառեցին խմբագրությունը, մենք
այսինքն կային այդպիսի դեպքեր եւ այդ ճնշումների պատվիրատուն Վազգեն Սարգսյաններ եւ մենք գրում էինք այդ մասին, բայց մենք հնարավորություն ունեինք գրելու այդ մասին եւ մի շատ կարեւոր բան, կար համքարություն, լրագրողները միմյանց աջակցում էին, միմյանց զորակցում էին, խմբագրությունները միմյանց հետ կապեր ունեին եւ կարեւոր թեմաները, որոնք պետք է դառնային ուղակի ակտուալ օրախնդիր եւ պետք է հրավիրեին իշխանությունների ուշադրությունը ինչ-ինչ շտկումներ անելու համար, լրագրողները բոլոր խմբագրությունները ուրեմն համագործակցում էին եւ լուսաբանում էին նույն թեման, մենք կարողանում էինք պայմանավորվել եւ մենք կարողանում էինք համախմբված աշխատել։ Ռոբերտ Քոչարյանի տարիներին ամայացավ ինչպես քաղաքական դաշտը, այնպես էլ լրագրության ասպարեզը, որը ես դա եմ ուզում հարցնել։ Հա, այսինքն 98 թվական դա Ռոբերտ Քոչարյանի մուտքներ քաղաքական դաշտ, հայկական քաղաքական դաշտ մինիմում։ Դրանով է պայմանավորված։ Մի քիչ ավելի առաջ ծվեց, երբ որ Լևոն Տեր-Պետրոսյանը հրաժարական տվեց, երբ որ ընտրությունները կեղծվեց 97 ու երբ որ Վազգեն Մանուկյանը տապալվեց շատ դաժան ու շատ առաջ տապալեցին, տապալեցին, իհարկե տապալեցին Վազգեն Մանուկյանին, եւ ես այդ ժամանակ Արմեն Պրեսում էի աշխատում ու ես հրաժարվեցի ուրեմն իմ աշխատատեղից, ես այդ օրից այն պահին, երբ կրակեցին արդեն, օդ կրակեցին բարեբախտաբար, բայց երբ կրակեցին ժողովրդի վրա, հաջորդ օրը ես ուրեմն զանգահարեցի Արմեն Պրես խմբագրին, Տիգրանին Հակոբյան, տեղեկացրեցի, որ ես էլ չեմ գալու աշխատելու իշխանական լրատվամիջոցում։ Նույն Տիգրան Հակոբյանի մասին է խոսում, որ այսօր համեկում եմ, ճիշտ եմ ասում։ Այո։ Ստեղ կապ տեսնում եք, ոնց կարող նույն Տիգրան Հակոբյանը այստեղ այսօր համեկում լինի։ Կապ, հետո այդ կապերը հաստատվեցին, որովհետև իմ սերնդի ու մի սերունդ բարձր լրագրողները, որոնք իսկապես լրագրողներ էին եւ կոչումով եւ մասնագիտությամբ, եւ մենք մեր փորձի ու սխալների վրա էինք սովորում ու լուսաբանում եւ պատերազմը եւ ներքին վիճակը եւ արտաքին քաղաքականությունը, իմ սերնդի լրագրողներից շատերը, այսպես ասած, դավանափոխ եղան եւ որպես պրոֆեսիոնալներ արդեն հրավիրվեցին հաջորդ իշխանության ծառայելու։ Չէ, միջև չեն ծառայում, բայց արդեն հրավիրվեցին հաջորդ իշխանության համար, այսպես ասած։ Հա, այդ եմ ասում, աշխատելու։ Իմ սերնդի լրագրողներից ցավոք սրտի, որոնք բոլորը պրոֆեսիոնալ էին, բարեբախտաբար, հիմա արդեն դժբախտաբար, որովհետև այն պրոֆեսիոնալները, որոնք կային, մարգինալացվեցին, իսկ որոշները արդեն անցան, այսպես ասած, պրոպագանդայի դաշտ, դա արդեն ես չեմ կարող համարել լրագրություն, եւ նրանք իրենց պրոֆեսիոնալիզմը սկսեցին վերածել գումար վաստակելու բիզնես ոլորտի, սա արդեն լրագրություն չէ, սա պրոպագանդա է, եւ շատերը գնացին, այո, իհարկե, հետո իշխանությունից իշխանություն պահպանեցին աշխատատեղերը, եւ հենց այդ լրագրողների, այդ մասնագետների շնորհիվ ցավով եմ նշում, որ ձևավորվեցին պրոպագանդիստների այն խմբերը, որոնք հիմա կոչվում են լրագրողներ։ Այսինքն Տիգրան Հակոբյանն էր նույն թիմի մեջ մտնում։ Եթե Տիգրան Հակոբյանը եւ չեմ ուզում անուններ տալ, բայց մենք իրենց կվերադառնանք ձեզ։ Այդ մասին շատ բաց խոսես Նիկոլ Փաշինյան։ Սիրախավորված խոսել չեմ սիրում, բայց երևույթը որպես այդպեսին ձևափոխվեց։ Շատ լավ։ Այդ երևույթի մասին շատ բաց, այդ երևույթի մասին շատ բաց խոսես, ոնց որ վերջերս Նիկոլ Փաշինյանը անվանելով, որ նախկինում
լրատվամիջոցները ծառայում էին ինչ որ ֆինանսական աղբյուրների, չեմ հիշում, հա, կոնկրետ չեմ, այսինքն հովանավորվում էին թերթերը կոնկրետ անձանց կողմից։ Դուք քաջատեղյակի շատ լավ գիտեք երևի Վոլոդից լավ, ովքեր ինչեր էին, ումից էին հովանավորում։ Նիկոլ Փաշինյանը հայտարարություն անել ժամանակ, ինքը մոռացել էր, որ ինքն էլ է թերթի խմբագիր, թե ասենք ինքը դիտավորյալ էր իր մասին դա ասում։ Անկեղծ ասած, ես Նիկոլ Փաշինյանի լայվերը կամ չգիտեմ, ես էլ չեմ նայում, ես այդքանը կարդաց, երբեմն լսում եմ, երբեմն չէ, ուշադիր չեմ հետևում, որովհետև ինձ չեմ կարողանում լսել ես այդ մարդու խոսքը, բանավոր խոսքը հատկապես, բայց Նիկոլ Փաշինյանի հետ համաձայն եմ, որ բոլոր լրատվամիջոցները, ես ասացի չէ, որ լրատվամիջոցներ գոյություն չունեին անկախ ֆինանսական աղբյուրներից ծնվող ինքնաֆինանսավորվող լրատվական միջոցներ, կային ընդդիմադիր լրատվամիջոցներ, որոնք հնարավորություն էին տալիս ազատ աշխատելու մինչև կոնկրետ պայմանապակում։ Այո, բոլոր լրատվամիջոցները, այդ թվում Նիկոլ Փաշինյանի լրատվամիջոցը ֆինանսավորվել են, և ովքեր էին այդ ֆինանսավորողները, եթե դա անդիմադիր լրատվամիջոց էր, ֆինանսավորվում էր անդիմադիր ինչ-որ գործի, դա շատ, դա երբեք բան չի եղել, թափանցիկ չի եղել, թափանցիկ չի եղել։ Կոնկրետ ես աշխատել եմ, պայմանավորվածություն եմ ձեռք բերել միայն աշխատավարձի մասին և ազատության մասին։ Ես չեմ ուզեցել հետաքրքրվել, թե կոնկրետ ով է ֆինանսավորում, որտև իմ ֆինանսավորողը իմ խմբագիրն էր և իմ ազատություն տվողը իմ խմբագիրն էր, բայց իհարկե մենք գիտեինք, որ լրատվամիջոցները ֆինանսավորվում են հարուստ, այն հարուստների կողմից, որոնք քաղաքական կամ տնտեսական հետաքրքրություն ունեն Հայաստանում, բայց Նիկոլ Փաշինյանը, որը հիմա փորձում է մեղադրել լրատվամիջոցներին, փորձում է մեղադրել նրանց ֆինանսավորման աղբյուրները և նրանց աշխատելաոճը, պիտի նախ և առաջ, այսպես ասած, ինքն իր աչքի գերանը տեսնի, որովհետև Նիկոլ Փաշինյանը այն լրագրողն էր միշտ, որը սկսնակ լրագրությամբ զբաղվելու պահից ընտրում էր այնպիսի թեմաներ, որոնք ուրեմն շանտաժի էլեմենտներ էին կրում։ Նիկոլ Փաշինյանին ես որպես լրագրողի երբեք լուրջ չեմ վերաբերվել այն իմաստով, որ նա, մենք տարբեր ենք եղել և նա չի կրել ոչ մասնագիտության գաղափարները, ոչ մասնագիտության կոչումը, ոչ էլ այն նպատակն է հետապնդել, որը հետապնդում է լրագրությունը, այսինքն հասարակության տեղեկատվություն ապահովել և ձևավորել հասարակական կարծիք, բայց անկախ հասարակական կարծիք և ոչ թե թիրախավորված։ Նիկոլ Փաշինյանը ըստ էության, Նիկոլ Փաշինյանի թերթը միշտ էլ մոլորակ թերթից, որովհետև դա նրա առաջին, այսպես ասած, թերթն էր, Նիկոլ Փաշինյանը մոլորակ թերթը ձեռք է գցել, ձեռք է բերել ինտրիգների միջոցով, Նիկոլ Փաշինյանի թերթը միշտ ֆինանսավորել են օլիգարխները պայմանավորվածությամբ, այսինքն Նիկոլ Փաշինյանը թերթը միշտ օգտագործել է իր շահերը հետապնդելու նպատակով։ Եվ Սերժ Սարգսյանն է ֆինանսավորել Նիկոլ Փաշինյանի թերթը, սա ոչ թե ենթադրություն է, սա տեղեկություն է, և Դոդի Գագոն է ֆինանսավորել Նիկոլ Փաշինյանի թերթը, և Նեմեց Ռուբոն է ֆինանսավորել Նիկոլ Փաշինյանի թերթը, և Լֆիկն է ֆինանսավորել, այսինքն բոլոր օլիգարխները ֆինանսավորել են Նիկոլ Փաշինյանի թերթը, և ասել, որ
լրատվամիջոցները կատաղել են կամ այո, բոլոր լրատվամիջոցները ֆինանսավորվել են, անկախ լրատվամիջոց չկա Հայաստանում, բայց պակաս կատաղած չէր նաև Նիկոլ Փաշինյանի թերթը և թիրախավորված շանտաժով ուրեմն հարցեր էր լուծում ինքն իր համար։ Ամեն մեկը Նիկոլ Փաշինյանի թերթում չէր աշխատում, Նիկոլ Փաշինյանը հավաքում էր այնպիսի լրագրողների, որոնք պիտի աշխատեին իր հրամանով, ենթարկվեին իրեն, այսինքն հենց ներսում, Նիկոլ Փաշինյանի թերթի ներսում միշտ եղել է դիկտատուրա, և հիմա ասել, որ լրատվամիջոցներ, քննադատել ուրիշ լրատվամիջոցներին, բայց ամենակննադատելին հենց Նիկոլ Փաշինյանի թերթն է, և Նիկոլ Փաշինյանը ինչպես իր թերթը, մոլորակ թերթը, այնպես էլ հիմա իշխանությունը, հայկական ժամանակը հետո, և իր թերթը, մոլորակից եմ սկսում, իր տունը, հայկական ժամանակը և Հայաստանի վարչապետի պաշտոնը, ըստ էության, եթե մի նախադասությամբ նկարագրելու լինեն կամ բնութագրելու լինեն, Նիկոլ Փաշինյանը ձեռք է բերել շանտաժով։ Ես կասկածություն եմ։ Այս կարծիքն է, բնականաբար Նիկոլ Փաշինյանի կողմնակիցները ցանկություն կունենան ինձ հոշոտելու, բայց ես երբեք չեմ խուսափել իմ կարծիքը հայտնելու։ Գիտեմ, ես հիշում եմ մի ամիս առաջ, երևի ամիս կես առաջ, դուք մի կարճ բան եք գրել ձեր Facebook-յան պատին, որ առիթ եք ունեցել Նիկոլ Փաշինյանի զրույցել շատ լավ ժողովրդական տարիներին և խոզուխ եք տվել, որ իր թերթում վերցնի պրոֆեսիոնալ մեջ, և նա պատասխանը եղել է, որ իրեն պրոֆեսիոնալ պետք չի, իրեն վազվզող երեխեք են պետք։ Ես չասեցի ժամանակ, հա, ինչ-որ ռեպլիկ թողեմ, բայց շատ տպավորվեց այդ մեջ, և ես միանգամից պրոյեկտեցի այս ներկա իշխանության կադրային քաղաքականության վրա, և ես հասկացա, որ փաստորեն դա մտածելակերպ է, դա դիտավորյալ, ցանկ կոնցեպցիա է, հա, դուք տեսնում եք այստեղ այդ կոնցեպցիան հետևանքները, բացի շանտաժից։ Բնականաբար մարդը չի փոխվել, մարդը իր շուրջը հավաքում է այնպիսի մարդկանց, որոնք աշխատեն իր համար, իր օգտի, ոչ թե ինչ-որ գաղափարի համար, ոչ թե հանուն ասենք ազատ լրագրության, ոչ թե հանուն խոսքի ազատության, այլ իր թերթը, իր թերթի շահերը կամ իր կաբինետը կամ իր տվյալ պահին իր գործունեությունը սպասարկելու համար, իհարկե Նիկոլ Փաշինյանի թերթում այն ժամանակ, երբ ես շատ էի գնում գալիս և մոտիկ էի, դե այն ժամանակ այսպիսի ավանդույթ կար, լրագրողները այցելում էին միմյանց, աջակցում էին, ես հիշում եմ, երբ որ Նիկոլ Փաշինյանի մեքենան վառել էին, ես հանուն համքարության այցելել եմ, որպեսզի զորակցեմ, ունեմ բաժակ սուրճ խմեմ, և այնտեղ մթնոլորտը ես հիշում եմ Նաիրային Զորաբյան, այն ժամանակ Զորաբյան Նաիրան աշխատում էր Նիկոլ Փաշինյանի թերթում, Նիկոլ Փաշինյանի թերթում շատ հետաքրքիր դեմքեր են աշխատել առհասարակ, հա, Նաիրա Զորաբյան, չգիտեմ, Պազոլինի, Արետիս Բաբաջան, շատ հետաքրքիր դարբնոց է Նիկոլ Փաշինյանի թերթը եղել, ինչև է, Նաիրա Զորաբյանը ուղակի իրեն պատեր տալիս, գորրում էր, սպառնալիքներ էր հնչեցնում, այդ ինչպես կարելի է, դոբիգապով և այլն, այո, անում մարդու հասցեին, որի մոտ ինքը հաստատվեց որպես, չգիտեմ, աջ ձեռք, ձախ ձեռք, շատ մոտիկ մարդ և կարիերա արեց, քաղաքական կարիերա արեց, իսկ մթնոլորտը, այո, Նիկոլ Փաշինյանի մոտ միշտ էլ այդպես է եղել, վազվզող լրագրողներ, որոնք ոչ թե կարծիք կունենան, այլ որոնք կատարեն հրամանները, սա շատ տխուր էր ինձ համար, և գուցե այդ պատճառով ես չհայտնվեցի Նիկոլ Փաշինյանի թերթում երբեք, չեմ էլ հրավիրվել, ճիշտ ասած, աշխատեմ
նույնիսկ այն ծանր ժաման տարիներին, երբ ես աշխատանք չունեի, Նիկոլ Փաշինյանը նույնիսկ ինձ թղթակցելու առաջարկություն չի արել, բայց տեսնելով Նիկոլ Փաշինյանի թերթի ներսի մթնոլորտը, ուղղակի ինձ համար անհնար կլիներ ու սարսափելի կլիներ գնա, այսինքն դա անհամատեղելի էր, ես չէի կարող աշխատել այդպիսի պայմաններում։ Ես դեռ մի քիչ ինձ համար տարօրինակ բան եմ տեսնում։ Եթե 12 թվականին դուք առաջարկվել եք ՀԱԿ-ի ցուցակով, որտեղ նաև Նիկոլն էր առաջարկվել, ճիշտ է։ Ես նշանակում եմ, դուք ինչ-որ ընդհանուր, չգիտեմ, գաղափարական, հա, ասենք, տեսակետներ եք ունեցել, դա չէ մտնում ձեր մասնագիտական համագործակցության մեջ, եթե դուք ասենք նույն անկյան տակ եք նայում աշխարհին, կառուցվածքին, արտադրությանը եւ այլն եւ այլն, այն նույն դաշինքը չէ, որ մարդիկ համախմբում են մի նպատակի շուրջ, ես այսպես եմ գունի կարծում, այդ ժամանակ չկա ինչ որ ընդհանուր հետաքրքրություններ, ընդհանուր շահեր համապես իմ ու Նիկոլի մեջ տարաձայնություն չի եղել, չի եղել, մենք ընդհանուր դաշտում երբեք չենք հայտնվել դեմարդեմ, որպեսզի վիճենք ինչ որ հարցերի շուրջ, իհարկե մենք եղել ենք գործընկերներ, ես շատ եմ հաճախել Նիկոլի թերթ, ինձ այնտեղ շատ լավ են ընդունել, շուրջ եմ խմել իմ գոհեկաների հետ, երբ խնդիր է եղել զորակցելու, զորակցել եմ, նույնիսկ մոլորակ թերթի համար եմ ցույց արել, Նիկոլ Փաշինյան երբ ձերբակալ, այսինքն ինչքան որ խնդիր է ունեցել Նիկոլ Փաշինյանը իշխանության հետ, ես նրան միշտ աջակցել եմ, եւ ցույցեր անելու համար Աննան էր զանգում, այն ժամանակ մոտիկ էինք, այսպես ասած, չնայած չգիտեմ, ստացվեց այնպես, երբ մենք պետք էինք լինում Աննային, Աննան մեզ հիշում էր, իսկ երբ Աննան էր մեզ պետք լինում կամ մենք էինք դժվարդրության մեջ հայտնվում, Աննան անհետանում էր մեր ընկերական շրջապատից, բայց ամեն դեպքում զանգում էր ու ես միշտ էլ Նիկոլ Փաշինյանի համար ցույցեր եմ կազմակերպել, խոսել եմ նրա ազատության համար, բայց դա նրա անձի համար չի եղել, որովհետև ցանկացած մեկը, երբ որ հայտնվում է իշխանությունների հալածանքի տակ, բնական է, որ ազատությունների համար պայքարող մարդը գնա կանգնի կողքին, դա նորմալ երևույթ եմ համարում, ինչ վերաբերվում է Հայազգային կոնգրես շարժմանը, այդ շարժման գաղափարը բնականաբար ինձ համար շատ ավելի վեր էր, քան անձնական ինչ-ինչ կարծիքներ, որովհետև ես անձնապես կարող եմ ընկերություն չանել ինչ-որ մեկի հետ, բայց հանուն գաղափարի կարող եմ գնալ եւ քայլել նրա հետ։ Եվ Հայոց համազգային շարժման տարիներին բնական էր, որ գաղափար էր հայտարարված, նպատակ էր հայտարարված, եւ ես հետապնդում էի այդ նպատակը։ Եվ իհարկե մենք հետապնդում էինք նույն հիմա արդեն կասկածում եմ, արդյոք մենք նույն նպատակն էինք հետապնդում, որովհետև բոլորս հետապնդում էինք մի նպատակ, ազատվել տոտալիտար այդ համակարգից, վերահաստատել անկախությունը, լիարժեք անկախություն։ Դե հիմա եղավ այն, ինչ եղավ, բայց ես բնավ չեմ փոշմանում իմ հասարակական քաղաքական գործունեության համար, որովհետև ինչ որ ես արել եմ ազնվորեն, ոչ ոք չի կարող ինձ մեղադրել անձնական շահ հետապնդելու մեջ, որովհետև չկա, գոյություն չունի, կարող են իհարկե պարսավել, բայց դա ապացուցելու համար շատ բարդ կլինի, որովհետև դա անհնար է, որովհետև ես միշտ պայքարել եմ հանուն Հայաստանի անկախության եւ հանուն խոսքի ազատության, որովհետեւ խոսքի ազատությունը ինձ համար շատ է կարեւոր։ Գիտեք, Գայնա ջան, դուք արդեն 4-րդ լրագրողն եք, որ ես զրուցում եմ այս ֆորմատի մեջ, հա, եւ
մի ընդհանուր բան կա ձեր բոլորի մեջ։ Դուք բոլորդ գիտեք շատ ավելի շատ, քան մեր շարքային քաղաքացին։ Դա ձեր մասնագիտական թերությունն է երևի, ճակերտավոր, որ դուք շատ ավելի անալիտիկ ուղեղ, հա, ինֆորմացիայի հոսքեր, մասնագիտությունն է։ Հա, շփումներ, եթե ասենք ուղեղը բավականացում է կապ պատճառահետևանքային կապերը մի քիչ ուսումնասիրելու եւ հասկանալու, դու արդեն դառնում ես շատ արժեքավոր, արժեքավոր մարդ ինֆորմացիա կրելու իմաստով եմ ասում, էլի սա։ Դուք լրագրողական դաշտով, ես եթե դուք շատ եք դիտապետում, դու արդեն վտանգավոր նաեւ, ինչքան արժեքավոր, բայց չէ՞ որ դա մեջ նաեւ վտանգներ կա, որ օրինակ Նարոստան Մենեկիտի Նիկոլ Փաշինյանի ուղմտուտով, ոնց որ կոպիտ եմ ասում, հա, այսինքն էլ բանավորությունով, հետևանքներով, որ պահին ինչպես կա դրսևորվի, վերանը Արուստամյանը դառնում է արդեն ոչ ցանկալի, լրատվամիջոցների համար, ոչ ցանկալի, հա, իր ինֆորմացիան տարածելու համար։ Ձեր տեղափոխվելը Ֆրանսիա արդյոք կապված է ձեր մասնագիտական գործունեության եւ ասենք այն ինֆորմացիան պաշարի հետ, ոնց որ դուք ունեք, թե դա զուտ անձնական է։ Ես չեմ կարծում, որ ես շատ ավելի շատ բան գիտեմ, քան Նիկոլը։ Նիկոլը շատ ավելի շատ ինֆորմացիա է իրապատում, քան ես։ Չէ, բայց դուք վստահ ավելի բան գիտեք։ Հիշողության կորուստ էլ չունենք բարեբախտաբար, եւ փորձ ունենք, եւ նույն ճանապարհն ենք անցել, կողքի ենք եղել, հիշում ենք բոլորս ով ով էր, ով ինչ էր անում, ով ինչով էր զբաղվում։ Ին Ֆրանսիա տեղափոխվելը եղել է ի դեպ 2015 թվականի մայիսի 7-ին էր, արդեն մոտենում է այդ մայիսի 7-ին, արելից մայիսի 7-ին էր, երբ ոստիկանությունը ինձ հարևանգեց փողոցից, օպերայի հարակից տարածքից, եւ ենթարկեց շատ լուրջ ճնշումների, ծեցի, խոշտանգման, հոգեբանական խոշտանգման եւ այլն։ Բայց այդ օրը ինչ էր կատարվում մայիսի 7-ին, ես ինչ-որ բան չեմ հիշում։ Զարմանալիորեն այդ օրը ոչինչ չէր կատարվում։ Ես հա, ոչ։ Ընդհանրապես ոչինչ չէր կատարվում մայիսի 7-ին։ Ես դուրս է եկել իմ ընկերոջ տանից, բարձր տրամադրությամբ, շատ լավ եղանակ էր եւ Սարյան փողոցից որոշեցի քայլեմ Իչնեմ պրոսպեկտ եւ քայլեմ միջե օպերայի մոտ իմ կանգառը, որպեսզի գնամ տուն։ Այսինքն ոչինչ չի եղել, ոչ ցույց է եղել, ոչ լուսաբանել են, ոչ իմ մասնագիտական գործի վրա եմ եղել։ Ես ընդամենը քայլում էի եւ փողոցը անցնելիս, կանաչ լույսը անցնելիս, որովհետեւ ես առհասարակ բնավորություն չեմ ունեցել կարմիր լույսի տակ փողոց անցնեմ, եւ ընդհանրապես ես միշտ ցանկացած օրենքի համար եմ պայքարել, դա եղել է իմ իմեյությունը, իմ կյանքի նպատակը։ Մի խոսքով, կանաչ լույսի տակ անցնելիս ոստիկանը սուլում է, հենց անցնում եմ փողոցը, սուլում է իմ ականջի տակ շատ բարձր, քանի որ ես ականջակահով էի, ճիշտ ասած, ես մի ականջի տակ սուլեց, եւ ես այդպես ավտոմատ կերպով ռեակցիա տվեցի իրան, ու ասացի, ինչու ես սուլում, այ էշ, եւ հենց դրանից սկսվեց մի կաթի մեղրի պատմություն, որը ինձ ստիպեց այլևս վերջնականապես որոշում կայացնել ու հեռանալ Հայաստանից ֆիզիկապես եւ հոգեպես շատ ծանր վիճակում։ Այսինքն օտեղ ունեցավ բռնություն, հա, թե տարա, ինչ կատարվեց հետո։ Կատարվեց բռնություն, նախ տեղում տեղ կատարվեց բռնություն։ Ես այդ մասին ճիշտ ասած չեմ ուզում խոսել, չեմ ուզում վերապրել, եթե ընդհանուր ասելու լինեմ, այսինքն այդ օրը այն լիմիտներ, որը ինձ համար դարձավ Ռուբիկոն, այսինքն ես հասկացա, որ կամ ես պիտի գնամ Հայաստանից ու ողջ մնամ, առողջությունս վերականգնեմ,
կամ ես պիտի մնամ Հայաստանում ու պատահաբար զոհվեմ կամ չգիտեմ ինչպես տոտալիտար համակարգերում է ընդունված տեղափոխվեմ հոգեբանական կլինիկա, չգիտեմ, շատ անորոշ կլիներ իմ ճակատագիրը Հայաստանում եւ ֆիզիկապես եւ հոգեբանորեն այլևս ես չէի կարող այդտեղ ոչ մնալ, ոչ աշխատել, ոչինչ չէի կարող անել ու ես իմ ընկերների օգնությամբ ես նույնիսկ չէի գիտակցում, իհարկե հոգեխորքում չէի ուզում լքել գնամ Հայաստանից, բայց իմ ընկերները ինձ ուղղակի օգնեցին, որպեսզի ես դուրս գամ։ Շատ պատահական է եղել, շատ պահիտակ է եղել այդ որոշումը, որ ես դուրս եմ եկել, շատ պատահական եմ հայտնվել Ֆրանսիայում ու շատ շնորհակալ եմ Ֆրանսիայի առողջապահական համակարգին, որը ուղղակի արդեն 5 տարի է հետևում է իմ առողջությանը, արդեն 5 տարի է, որ ես բժշկական հսկողության պատճառով։ Գրանիջ, պատկերացնում եք, որ մի օր դուք կարող եք վերադառնալ Հայաստան։ Եվ ինչ պետք է լինի, որ օրինակ ինչ պետք է լինի, ինչպիսի պետք է լինի Հայաստանը, որ դուք մի օր մտածեք այդ մասին գոնե։ Դե գիտեք, Վարդան, այդ իմ համար արդեն փիլիսոփայական հարց է։ Նախ մենք չենք կարող հայրենիքից ինչ-որ բան պահանջել, պայմաններ պահանջել մեր համար, որպեսզի մենք ապրենք մեր հայրենիքում, բայց միևնույն ժամանակ մարդկանորեն մենք ապրելու իրավունք ունենք, եւ եթե հայրենիքում մեր ապրելու ու աշխատելու հնարավորությունը ոչ միայն սահմանափակված, այլ վտանգված, մենք չենք կարող իրավունք ունենք նաև որոշում կայացնելու, ապրելու այնտեղ, որտեղ որ ուզում ենք։ Իսկ Հայաստան գալու համար իհարկե, երբ որ ժողովուրդը դուրս եկավ փողոց ու ես դիտարկում էի, ես իհարկե հասկանում էի ինչ է տեղի ունենում ու փորձում էի ինչ շտկումներ անել, բայց անկեղծորեն ես հույս ունեի, որ եթե առաջնորդը Նիկոլն է, բայց եթե ժողովուրդը դուրս է եկել ու այդ ժողովրդի մեջ ես տեսնում էի շատ խելացի, տարբեր տարիքի մարդկանց, ես հույս ունեի, որ հենց նրանց օգնությամբ ու նրանց ճնշման շնորհիվ, այնուամենայնիվ, Նիկոլը կդառնա այն քաղաքական գործիչ կառավարության այն ղեկավարը, որը կդառնա արդեն կամուրջ կդառնա հետագա փոփոխությունների համար։ Ու ես մեծ հույս ունեի, որ հեղափոխությունը հաղթելուց հետո ես շատ էի ոգևորվել, այստեղից շատ էի, ինչքան հնարավոր է եղել օգնելու, օգնել եմ, որ Նիկոլը չի դառնա միահեծան ղեկավար, այլ կունենա այն թիմը, որը կզսպի Նիկոլին, կօգնի Նիկոլին, կփորձի նրան ստիպել հրաժարվել իր մարդկային ամբիցիաներից եւ հետապնդել հանրային հանրային ամբիցիաները, ու ես պարզապես հնարավորություն կունենամ գալ Հայաստան եւ արդեն գտնել մի ոլորտ, որտեղ պետքական կլինեմ, այսպես ասած, որտեղ լրագրությունը ինձ համար արդեն ավարտված է, լիմիտ կա մարդու համար, էլի լրագրողի համար, որի անցած ճանապարհը նրան ստիպում է ուղղակի հրաժարվել իր մասնագիտությունից։ Ես շատ լրագրողներ կան աշխարհում, ես նրանց հետ չեմ համեմատվում իհարկե, հիանալի լրագրողներ, որոնք պատերազմներ են լուսաբանել եւ որոնք հետո մեկուսացել են, ոնց որ ես եմ մեկուսացել, այգի եմ մշակում, ենքել են մեկուսացել, եթե իհարկե չեն զոհվել, եւ իմ ես էլ ունեմ այդ լիմիտը, բայց ես մտածում էի գործունեություն ծավալել
ասենք իմ փորձը, իմ պրակտիկ փորձը լրագրության փոխանցել ծերունդներին, միգուցե աշխատել լրագրության ֆակուլտետում, այսինքն անել այն, ինչ ես կկարողանայի անել Հայաստանում, բայց հոգեխորքում ես շատ մեծ կասկածներ ունեի կապված Նիկոլի անձի, Նիկոլի բնավորության հետ եւ շատ եի վախենում, որ հասարակությունը չի կարող վերահսկել եւ այդպես էլ եղավ։ Ես ուղղակի լքեցի այդ միտքը Հայաստան գալու, որովհետեւ ես Հայաստանում ինձ պետքական մարդ չեմ ունենում։ Դուք հիմա ասում եք, ինչ որ ես էի մտածում, ինչ որ ես էի զգում, ինչ որ ես էի արդեն պլանավորել, նույնիսկ արդեն 2018-ի ես մայիս-հունիս ամիսներին, մեզ անդաց ասում է, որ կեսատ եմ թողում կոնտրակտս, ճամփրուկ մեծ հավատում եմ ու վերադառնամ Հայաստան։ Դուք ասեցիք այն ամիջը, ես պետք է ասեի, ես չեմ ուզում արդեն կրկնվեմ։ Գայանա ջան, լավ, Նիկոլը Նիկոլ։ Նիկոլ ասենք իր բնավորության համաձայն ստեղծեց այն, ինչ որ ստեղծել է իր թերթում եւ ստեղծելու է անընդհատ որտեղ լինի ինքը։ Դե մարդիկ չեն փոխում։ Իսկ թե ժողովուրդը իր մեղքի բաժին ունի, թե չունի։ Սա երկսայր հարց է, Վարդան։ Ես չեմ կարող միանշանակ պատասխանել այդ հարցին։ Ես շատ եմ մտածել այդ մասին։ Ունի արդյոք ժողովուրդը իր մեղքի բաժինը, մի կողմից ունի, մյուս կողմից չունի։ Ինչու չունի ժողովուրդը իր մեղքի բաժինը, որովհետև տոտալիտար համակարգերում ձևավորված հոգեբանությունը շատ դժվար է հաղթահարել։ Հայաստանը մինչ օրս մնում է փակ երկիր, որքան էլ որ հայտարարված լինի, որ այո, հիմա փոխվել է Հայաստանը, սահմանները բաց են, աշխարհը բաց է, տեղեկատվական տեխնոլոգիաները հնարավորություն են տալիս շատ ավելի շատ ինֆորմացիա ունենալ դրսի աշխարհից, համեմատվել, դիտարկել ուրիշ երկրների փորձը եւ այլն, Հայաստանը ըստիս մնում է փակ համակարգ, դա փակ հասարակություն է։ Ինչքան էլ որ Հայաստանում կա բաց հասարակության ինստիտուտ, որը ինչ որ ջանքեր է թափում, ես չգիտեմ ինչ է անում, որպեսզի Հայաստանում ձևավորվի բաց հասարակություն, բայց ընդհանուր առմամբ Հայաստանի հասարակությունը սահմանափակ է, սահմանափակ է իր գիտելիքներով, սահմանափակ է իր աշխարհահայացքով, սահմանափակ է արտաքին աշխարհի հետ հաղորդակցվելու իր հնարավորություններով եւ սահմանափակ է իր գուցե ինֆորմացիայով։ Չէ, ինֆորմացիայով էլ է սահմանափակ, բնականաբար, բայց սահմանափակ է շնորհիվ այն իշխանությունների, որոնք միշտ եղել են Հայաստանում։ Այսինքն Հայաստանի իշխանությունները միշտ փորձել են հասարակությանը պահել միջնադարյան մթության մեջ, անտեղյակության մեջ։ Ինչ է կա, ինչպես է դա արվել։ Ուրեմն վերացնում ենք լրագրությունը, տեղը բերում ենք ռոպագանդա եւ ռոպագանդայի միջոցով սկսում ենք վերահսկել հասարակությանը։ Հիմա էլ է նույնը։ Հասարակությանը իհարկե ոչինչ չի փոխվել, որովհետև տարիներ շարունակ ես պահանջում էի, որպեսզի ռուսական ռոպագանդիստական ալիքները փակվեն Հայաստանում, պահանջում էի, որպեսզի լինի լուստրացիա, այսինքն հասարակությունը կարողանա ծանոթանալ իր արատներին, որպեսզի կարողանա փոխվի, հասարակությունը կարողանա թոթափի այդ հոմոսովետիկուս մտածելակերպը, բայց իշխանություններին ոչ մի իշխանության դա ձեռնտու չէր, որովհետև կառավարել Հայաստանի, այո, չէ, կառավարել դժվար չի, եթե իսկապես ուզում ես կառավարել դեմոկրատական, լավ իմաստով, այո, այո, իսկ եթե ուզում ես կառավարել իշխելու իմաստով, դրա համար Հայաստանի Հանրապետության քաղաքացիների պետք է ուղղակի թյուրիմացության մեջ պահել ռոպագանդայի միջոցներով, ինչը կատարվում է հիմա, հիմա, հենց հիմա ամբողջ աշխարհում հայտարարված է
այդ համաճարակ պանդեմիա եւ ամբողջ աշխարհում լրատվամիջոցները կոնկրետ այստեղ Ֆրանսիայում ես դիտում եմ ամբողջ Շենգեն գոտու երկրների լուրերը լացելու աստիճանի ցավալի է ինձ համար թե ինչպես են աշխատում լրատվամիջոցները 24 ժամից 24 ժամ տեղեկատվական ուրեմն ալիքները, թերթերը, լրագրողները լուսաբանում են կորոնավիրուսի թեման բոլոր կողմերից, բոլոր ասպեկտներում, բոլոր անկյուններից։ Ինչ է կատարվում Հայաստանում։ Հայաստանում մի թեթև հայտարարեցին, որ պանդեմիա է, ու պրոպագանդայի միջոցով ժողովրդի ենթագիտակցության մեջ մտցրեցին այդ համաշխարային դավադրության տեսությունը, և մարդիկ չեն հավատում, այսօր ինձ վիրավորանքներ է գրել Կապանից մի հայտնի անձնավորություն, որ այ գիտունիկ կորոնավիրուսը գոյություն չունի, և հենց այդ թեման, հենց սկզբից Նիկոլ Փաշինյանը արգելեց լուսաբանել կորոնավիրուսի թեման, և պաշտոնապես արգելեց լրագրողը, խոսքի ազատության ջատագովությունը ստանձնած մարդը, արգելում է լուսաբանել կորոնավիրուսի թեման, երբ ամբողջ աշխարհում լրատվամիջոցները բացատրում են, լուսաբանում են, տեղեկացնում են և անընդհատ հնչում է այս ֆրազը. Մնացեք տանը, մենք աշխատում ենք, որպեսզի դուք տեղեկացված լինեք։ Այսինքն, եթե տեղեկացված ես, ուրեմն պաշտպանված ես, ուրեմն գիտես ինչ անել։ Մնալ տանը դեռ չի նշանակում լինել փակված և կալանքի ենթարկված։ Սա հարկադիր միջոց է, միակ միջոցը, որը կպաշտպանի հասարակությանը թոթափելու այս արհավիրքը, որը կա։ Հիմա Հայաստանում այդ պրոպագանդայի միջոցով արգելում են լուսաբանել, մենք չգիտենք ինչ է կատարվում Հայաստանում, ընդհանրապես։ Մենք չգիտենք ինչ է կատարվում հիվանդանոցներում, արդյոք կան հիվանդանոցներում բավարար քանակությամբ այդ սանիտարահիգենիկ միջոցները բժիշկներին և բուժաշխատողներին պաշտպանելու համար, արդյոք կան այդ թոքերի վինտիլացիայի ապարատները բավականաչափ, որպեսզի կարողանան ծանր հիվանդներին ուրեմն շնչելու հնարավորություն տան։ Ես չգիտեմ, Իտալիայում չկար, Իտալիայում բժիշկները լաց էին լինում և ասում էին իշխանությունները մեր հայեցողությանն է թողել, ում միացնենք ապարատը, ում ոչ, մենք փորձում ենք փրկել ավելի երիտասարդներին, բայց արտասում էին բժիշկները, որովհետև ծանր հոգեբանական վիճակի մեջ էին հայտնվել և տնտեսական նույնպես։ Ինչ է արդյոք Հայաստանում բավարա, եթե Իտալիայում չկա, արդյոք կա Հայաստանում։ Ինչպես են վարվում օրինակ կորոնավիրուսի զոհերի հետ, որովհետև դա վարակային հիվանդություն է և նրանց, ասենք, հուղարկավորության պայմանները այլ են։ Այստեղ ցույց են տալիս հարազատներին, որոնք մխկտում են, որ չեն կարողացել ոչ միայն վերջին հրաժեշտը տան իրենց հարազատին, այլ չեն կարողացել անգամ մասնակցել հուղարկավորությանը։ Այսինքն ամեն ինչ ցույց են տալիս, մենք տեղեկանում ենք։ Հայաստանում չգիտենք, մարդիկ չգիտեն ինչ է տեղի ունենում, ուարկացներ են անընդհատ ուրեմն շրջանառվում։ Ես ընկերներ ունեմ, գրող մտավորական ընկերներ, որոնք հենց այդ տեղեկատվության բացակայության պատճառով համարում են, որ
կորոնավիրուսը գոյություն չունի, եթե գոյություն ունենար, հիմա Երևանի փողոցներում այդքան մարդ չէր լինի եւ բոլորը հնձված կլինեին, բոլորը մահացած կլինեին։ Մի խոսքով արգելել Հայաստանը եզակի Հայաստանը եզակի երկրներից էլ որոնք արգելեց այդ թեման։ Հայաստանը միակ երկիրն է, որտեղ արգելված է։ Ես չգիտեմ, միգուցե Թուրքմենստանում էլ է արգելված, Թուրքմենստանում։ Այո, բայց Հայաստանը միակ երկիրն է, որտեղից նորություններ չկան, լուրեր չեն հաղորդվում։ Այսինքն հակառակ լուրերն են հաղորդվում։ Սա տոտալիտար երկրի բնութագիր է, ուղղակի իմաստով։ Դե մի խմբագրություն ա դարել էլի երկիրը, այդ խմբագրություն։ Այդպես ժամանակ արդեն ըստ ձևակերպմանով ինչպես կձևակերպվի Հայաստանը, ինձ համար Հայաստանը ցավոք սրտի դարել է ռեժիմային, այսինքն եղել էր ռեժիմային երկիր, հիմա արդեն նորից ռեժիմային երկիր է Հայաստանում, որտեղ տիրում է վախի, անիրազեկության մթնոլորտ։ Գումարած։ Ես մի բան էլ կավելացնեի, գումարած անձապաշտությունը։ Դա անձապաշտությունը միշտ է եղել, դա նորություն չի Հայաստանում, որովհետև Քոչարյանի Քոչարյանի կողմնակիցները պաշտում էին Քոչարյանին, Սերժի կողմնակիցները ինչու՞ չէ, ինչպես չէին պաշտում։ Նազնի, չգիտեմ ինչան կա հերոստատեսային աստղ, որ ասում էր՝ բացեք, ուրեմն Մովսեսն է գալիս։ Բոլոր, այսպես ասած, աստղերը երկրպագում էին Սերսարքսյանին։ Դե հիմա բանն է փոխվել, երկրպագունների, ասենք, տեքստուրան է փոխվել։ Ուքանակությունը, այո։ Ուքանակությունը, դուք ասեցիք երկսայրի մենակ մի կողմը, որ ժողովուրդը միշտ եղել է պրոպագանդայի տակ, հա, միշտ բռնատիրական հասարակություն ունեցող ժողովուրդների մտածելակերպը մի քիչ այլ է, կա մյուս կողմը։ Իհարկե մյուս կողմն էլ կա։ Մի կողմից ես չեմ մեղադրում ժողովրդին, իհարկե, որովհետև այդ պրոպագանդայի պատճառով եւ իշխանությունները պետք է փոխեին ու հանրային հեռուստատեսությունը, որը գոյություն ունի, պետք է փոխեր եւ ճաշակը հասարակության, մշակույթի միջոցով, լրագրողական խոսքի միջոցով, հանրային խոսքի միջոցով պետք է փոխվեր այդ հասարակությունը և ինֆորմացիայի բաց տեղեկատվության միջոցով պիտի փոխվեր այդ հասարակությունը։ Մյուս կողմից էլ հասարակությունը այն բազմությունը, որ հավաքվել էր Նիկոլին պաշտպանելու և քայլելու, իմ հույսերը կապված էին այդ բազմության հետ և իմ ես վերջնականապես համոզվեցի, որ մեր հասարակությունը իզորու չէ հեղափոխականության, փոփոխության, ինչու, որովհետև հարթակը, հանրային հարթակը ուզուրպացված էր արդեն։ Այն պահին, երբ Շահեն Հարությունյանի հանեցին հարթակից, դուրս շպրտեցին ուղղակի հարթակից, մարդը խոսում էր, դե հիմա հարթակում ազատ խոսքն այն է, երբ մարդը խոսի այն, ինչ մտածում է, պարտավոր չէ, այո, պարտավոր չեն բոլորը համաձայնեն նրա հետ, կլինեն նաև չհամաձայնողներ, բայց մարդը խոսելու ազատություն ունի, ու այդ հարթակը խոսելու համար էր, այդ հարթակում բոլորը խոսելու իրավունք ունեին, բայց հարթակը զրկել էին այդ ազատ խոսքից և հարթակը ուղղակի պաշարված էր և իրավունք ուներ խոսելու միայն Նիկոլը, իսկ Նիկոլը խոսում էր այն, ինչ ուզում էր լսել հասարակությունը։ Ու հասարակության միջից անգամ այն մարդիկ, որոնք իսկապես գիտակից են, որոնք իսկապես խոսքի ազատության և առհասարակ մարդու իրավունքների և ազատությունների կողմնակից են,
նրանք ներքևից չփորձեցին հավասարեցնել հարթակը, այսինքն նրանք մնացին ներքևում։ Այն պահից, որ պահից ես տեսա, որ հասարակությունը հարմարվել է ներքևում ու միայն լսողի և կատարողի դերում է, այսինքն երբ հասարակությունը պահանջ չի ներկայացնում, երբ քննարկում չկա, թե մենք բոլորս ինչ ենք ուզում անել և ում ենք ուզում տեսնել այս կամ այն հարթությունում, անմիջապես հասկանալի դարձավ ինձ համար գոնե, որ մեր հասարակությունը չունի ոչ այն կամքը, ոչ էլ այն գիտակցությունը, որը ուներ, ասենք, չգիտեմ, տարբեր դարերի, ասենք, ֆրանսիական հասարակությունը, որը կարող էր դուրս գալ և պարտադրեր իր կամքը և, չգիտեմ, թագավորների գլխատել։ Իսկ մեր հասարակությունը մի տեսակ թագավորի պաշտամունքի մարմաջ ունի։ Դրա համար ես մեղադրում եմ մեր ժողովրդին, որովհետև մեր ժողովուրդը կարող է լուր, հպատակված, հարմարվել ցանկացած ուզուրպատորի, եթե այդ ուզուրպատորը բավարարում է այդ ընդհանուր հասարակության այս կամ այն խմբերի շահերը, անձնական շահերը, հա, որովհետև ես ուզում եմ մի բան հիշեցնել, երբ 12 թվականի ընտրությունների ժամանակ, նախընտրական քարոզի ժամանակ, Նիկոլ Փաշինյան, այսինքն Հայազգային կոնգրեսի կենտրոնական շտաբը, չգիտեմ ինչու առանց բացատրության որոշեց, որ ես իմ թիմով պիտի գնանք Նիկոլի ընտրական տեղամաս և օգնենք Նիկոլին բուկլետներ բաժանել, էլի բացատրություն չեղա, որովհետև Նիկոլի թիմը շատ ավելի մեծ էր, քան իմ թիմը, բայց աջակցության համար մենք գնացինք ու մեր վրա հարցակվեցին, իմ թիմի վրա հարցակվեցին և ծեծեցին բոլորիս, ուրեմն Նիկոլ Փաշինյանի շտաբից ոչ հեռու շենքի բակերից մեկում, և ժողովուրդը, հասարակությունը բոլոր պատշկամբներից կախված նայում էր, ուղղակի լուր հետևում էր, թե ինչպես են իրենց աչքի առաջ ծեծում կանանց ու ոչ ոք չհամարձակվեց նույնիսկ շտապօգնություն կանչել, լավ, շտապօգնություն էլ պետք չէր, մենք կանչեցինք, ոչ ոք մի բաժակ ջուր չիչացրեց, մարդկայնություն չդրսևորեց, որովհետև վախենում էին։ Եվ այդ նույն հասարակությունը, որ դուրս էր եկել Նիկոլին անիծում էր այդ նախընտրականի ժամանակ և, չգիտեմ, ասում էր լֆիկը մեր աստվածնա, այդ նույն հասարակությունը հիմա երկրպագում է Նիկոլին։ Որտեղ Նիկոլին երկրպագում է լֆիկին։ Այո, այսինքն կազմը մեր հասարակությունը լֆիկը էլի աստվածա։ Մեր հասարակությունը ենթակա հասարակություն է, լֆիկն ասել է հիմա գնում ենք Նիկոլի հետ քայլենք, որովհետև իրենց հեղինակությունը լֆիկն է, իրենց հաց լավաշ բաժանողը լֆիկն է, մարդիկ գնում են, հիմա դրա համար եմ ես մեր հասարակական շարժումներին, մեր հասարակության այդքան էլ չեմ վստահում, մյուս կողմից չեմ մեղադրում, որովհետև եթե մենք իսկապես ունենայինք այդ հասարակության շահը պաշտպանող, այդ հասարակության շահը ներկայացնող առաջնորդ, որի սրտում կարձագանք է հասարակության սրտի բաբախյունը, որը կաշխատեր, կպայքարեր հանույն այդ հասարակության կյանքի որակը բարելավելու համար, այդ ժամանակ մի գուցե փոփոխություն լիներ, այստեղ մենք տուպիկ ենք ունենում, կազուսը ստացվում, որովհետև մի կողմից հասարակությունը երկրպագում է
իր առաջնորդին, մյուս կողմից առաջնորդը օգտագործում է հասարակությանը հանուն իր անձնական շահին։ Նույն երկրպագությունը եղավ Լևոնի իշխանության շարժման ժամանակ։ Այդ նույն հասարակությունը, որ դուք ձևակերպեցիք, իր սրտին արձագանքող այդ խոսքերը լսելու, ինքը լսեց արձագանքես Նիկոլ Փաշինյանին։ Լսեց այն, ինչ ուզում էր լսել, Նիկոլն էլ գիտեր ինչ պետք է ասեր, ասեց և փոխադարձեր հարգանք, մեխին, մեր ուրախություն։ Անցավ երկու տարի, այդ հասարակությունը, չգիտեմ ինչքան տոկոսի մասով, առ այսօր հավատում է այդ հեքիաթներին, ինչ անել այդ հասարակությանը։ Ինքը աչքը տեսնում է մի բան, աչքը տեսնում է մի բան, ինքը ականջը լսում է ուրիշ բան, բայց ես մեկ-մեկ ձևակերպում եմ, որ մեր հասարակությունը ոնց որ իգական սերը ներկայացուցիչ լինի, ականջներով ասի, թողնել են ինձ իգական սերը ներկայացուցիչները, բայց մեր հասարակությունը շատ ականջներով ասի։ Ես դեմ եմ սեքսիզմի։ Ոչինչ, դուք դեղ մեղեք սեքսիզմ, դա սա բիոլոգիա է, սա սեքսիզմ։ Համաձայն չեմ, ոչ, ես համաձայն չեմ, ես իգական սերի ներկայացուցիչ եմ, ես ականջներով չեմ սիրում, ես… Հիմա ինչ անենք, բայց փաստը չէ, որ մեր ժողովուրդը ականջներով է սիրում, ինքը չի ուզում տեսնի ինչ որ կա, այսինքն տեսնում է, բայց լսում է ուրիշ բան ու ենթարկվում ավելի շատ ականջին լսածին, հիմա այդ ժողովրդին ինչ անենք։ Ցանկացած հասարակություն այդ պատմական նվաստացումն անցած հասարակությունը, հա, տոտալիտար երկրի ներքո ճնշված հասարակությունը, հա, հասարակության այդ ձևը, եւս հասարակ, ցանկացած հասարակություն ունի հավաքական հոգեբանություն, կոլեկտիվ հոգեբանություն, դա ես չեմ ասում, կան սոցիալ հոգեբաններ, որոնք վաղուց թե ինչ է նշանակում սոցիալ հոգեբանությունը, հա, ցանկացած հասարակություն լսում ու հասկանում է այն, ինչ ուզում է լսել ու հասկանալ, հա, բոլորի անձնական շահը, ասենք ես էլ ունեմ անձնական շահ, իմ անձնական շահը, օրինակ, իմ մասնագիտական ոլորտում ազատ դրսևորվելն է, մյուսի անձնական շահը, ասենք, հասարակական տրանսպորտում չնվաստանալն է, հա, բայց դրանք ընդհանուրը, երբ որ գումարում են, դառնում են հանրային շահ, այդ հանրային շահը հետապնդողն է եղել, իսկ հասարակությունը, այո, հասարակությունը, որովհետև բացարձակ, երբ որ հասարակությունը խափում է, խափում է, այդ քիչում ավարտա հասարակության, ասենք Նիկոլը խոստումներ տվեց, չէ, հասարակությանը, մարդիկ հավատացին, չէ, հավատացին, որ եթե Սերժ Սարգսյանը գնա իշխանությունից ու նրա թիմը գնա իշխանությունից, մարդիկ կազատագրվեն, ճնշված չեն լինի, աշխատավարձերը կբարձրանան, մարդկանց կյանքի որակը կբարձրանա, հնարավորությունները կավելանան, բայց ի՞նչ տեղի ունեցավ։ Երբ որ դուք ասում եք հանրության մի զգալի հատված հավատում է Նիկոլին, այդ հանրության մի զգալի հատվածը հավատացել է նաև Սերժին, հավատանք, որ փոխվենք, մեծ սլոգանները ուղակի շշմելու են, հավատում են ինչու, նայեք, այն կատեգորիան, որոնք հավատում են Նիկոլին, հա, այդ լճի մեջ գցած քարի այդ պտույտները, որ կան, այդ դրապես է, ուրեմն մերցակա շրջապատը հավատում է Նիկոլին, որովհետև Նիկոլի հետ միասին է օգտվում այն լծակներից, այն հնարավորություններից, որոնք նրանք ունեն, մյուս շրջանակը նրանց ծանոթ բարեկամների շրջանակն է, հասկանում եք, այսինքն մեր տղան աշխատում է Նիկոլի մոտ, մենք Նիկոլի դեմ չենք խոսում, կամ մեր տղան աշխատում է Սերժի մոտ, մենք Սերժի դեմ չենք խոսում, շրջանակն ավելի է ընդլայնվում, որովհետև Հայաստանը փոքր երկիր է, բոլորը բոլորին համարյա ճանաչում են, դե գիտեք, իմ, ասենք, ամուսնու, քրոջ, որդու, չգիտեմ, նշանածը աշխատում է Նիկոլի եկիպում,
Մենք նրա դեմ չենք խոսում, չնայած որ մեր մոտ ամեն ինչ վատ է, ու այդ նշանակը ասենք մեզ մեր ցաղդարի, բայց մենք պիտի մեզ խելոք պահենք, որովհետև նա այնտեղ տակտեղ ունի, իսկ եթե նա իր տակտեղը կկործնի, մենք էլ մեր դեմքը կկործնենք, մեր բարեկամությունը կկործնենք այս հոգեբանության տարածքում, այսինքն բոլորը հետապնդում են շահ մեր հասարակությունը կոռումպացված մտածողություն ունեցող հասարակություն։ Ես 1000 անգամ եմ ափսոսում, դուք ճիշտ եք։ Հիմա ի՞նչ է լինելու մեր վերջը, եթե փաստորեն մեր խնդիրը ոչ թե կոռուպցիան է, հա, մենք դեմ ենք կոռուպցիայից։ Փաստորեն մենք դեմ ենք կոռուպցիային, որովհետև շահառու մենք չենք։ Այդպես է ստացվում, բայց դա կոռուպցիա է, դա չի ստացվում, որ մենք դեմ ենք կոռուպցիային։ Դա ստացվում է, որ մենք կոռուպացած ենք։ Մենք ուղղակի համաձայն չենք այդ կոռուպցիայի հետ, որովհետև շահառու մենք չենք։ Սա դեմ ի՞նչ անել։ Սա դեմ ի՞նչ անել։ Վարդան, եթե ես իմանայի, ես ծրագիր ունենայի, թե ինչ պետք է անել, ես կանեի իսկապես, կգայի, ոնց որ շատ երիտասարդ է եւ ուզում էի նախ ուզում էի փոխել աշխարհը, աշխարհը փոխել չստացվեց, ուզում էի փոխել Հայաստանը, Հայաստանը փոխել չստացվեց, հիմա ես եմ փոխվել։ Իսկապես ես իրերին նայում եմ այլ հայացքով հիմա, հասկանում եք։ Եթե ես ունենայի այդ դեղատոմսը, ես կհրապարակեի, ես կասեի, հա, սուբյեկտիվորեն ես գիտեմ ինչ է պետք է անել, մարդ է պետք լինել, օրինակ, հրաժարվել, այսինքն ինչ կանեի ես, ես իմ համար կարող եմ խոսել, եթե դու ունես իշխանություն, հա, դու պիտի բավարարվես քո աշխատավարձով, դու պիտի հասկանաս, որ դու ընդամենը մահկանացու ես, կապ չունի, ինչքան չգիտեմ, մարդը իր քաշից ավել չի կարող ուտել ֆիզիկապես, մարդը չի կարող ապրել հավերժ, այդ նյութական աշխարհը, որը ժամանակավոր մի բան է, հա, այդ նյութական աշխարհում, երբ որ դու բավարարվում ես քչով ու փորձում ես քեզանից հետո թողել մի բան, որը նախորդ սերունդներին կոգնի մի քիչ ավելի առաջընթաց գրանցել, այդ դրանով պիտի զբաղվես, բայց անում են արդյոք մեր իշխանավորները այդ, ինչ կանեմ ես, դե ես կբավարարվեմ իմ աշխատավարձով, ես կբավարարվեմ նրանով, ինչ ունեմ, ես չգիտեմ, ցուցադրական հեծանիվ չպետք չի քշել, էլի, եթե դու հեծանիվ ես, ո՞ հեծանիվով ես գնում, օրինակ ասենք Բելգիայի վարչապետը հեծանիվով է գնում գործի գալիս, բարի երի այդ հոգեբանությամբ ապրել, հեծանիվով գնա գործի արի, ոչ թե ասենք ցույց տուր, որ դու կարող ես հեծանիվ քշել, ու չգիտեմ, խնայի գումարները ու տուր ժողովրդին ու հատկացրու ասենք ոլորտներին, կայացրու ինստիտուցիաները, ներգրավի կարող մարդկանց, մասնագետ մարդկանց, այդ ինստիտուցիոնալ ընդդիմություն նախկին, ու դե մեր ինստիտուտները, որոնք պետք է կայացած լինեին, դե չկան այդ ինստիտուտները ավերեց Ռոբերտ Քոչարյանը, այդ ինստիտուտները կային նրանք, կայացած էին, քիչ թե շատ, համեմատաբար կային, կար ժուրնալիստիկա ընդհանուր, չկար անկախ լրագրության ինստիտուտ, բայց կային փայլուն լրագրողներ, առանձին լրագրողներ, այսինքն գոնե ռեսուրս կա, որի վրա կարող էր կայանալ։ Այո, հիմա ավերեց Քոչարյանը, Նիկոլը կարող էր դա վերականգնել, Նիկոլը ուներ այդ հնարավորությունը, ես չեմ համաձայնվի երբեք այն պատճառաբանության հետ, որ դե գիտեք ձեռը ճար չկա, գիտեք նախկինները ամեն ինչ թալանել են, էլ բան չկա, դե եթե թալանելու բան չկա, ուրեմն պիտի ներդնես, մի կոպեկ ներդնես դրան, այս ներդրումը չկա։ Ես շատ վիճելի հարց է, ով նախկին, ով ներկա, այո, որովհետև դա մի թերի վրա շարադրում։
Կարինե ջան, դուք պատկերացեք, դուք պատկերացեք հիմա ունեք անսահման հնարավորություն, անելեն ինչ որ դուք ուզում եք։ Հա, էլ մի նայեք հնարավորա դա թե չէ, էլ մի նայեք դա լծակներ ունեք թե չէ, դուք պատկերացեք այդ լծակներ ունեք, ու այդ կախարդական փայտիկ ես ես հիմա փոխանցում եմ կարմիր դրոշի նման։ Ինչ կանեիք, մերկու բաղով կնկատագրեք։ Իրականում, Վարդան, կախարդական փայտիկ պետք չէ, կամք է պետք։ Իսկապես կախարդական փայտիկ պետք չէ։ Նույնիսկ ունեցածի վրա, եթե մենք ունենք հող, ուղակի հող։ Նայեք, ես ունեմ մի փոքր հողակտոր, այդ հողակտորը իմը չի, ես նա չեմ ժառանգելու իմ, չգիտեմ, սերունդներին, դա իմ սեփական հողակտորը։ Ես տեսել եմ, լավ էլ մաքրել։ Դա հարևանի հողակտորն է։ Եթե դու ունես մի հողակտոր, դու ինչ պիտի անես։ Ես չունեմ, ասենք, շատ լավ գործիքներ։ Ոչինչ չունեմ, ունեմ մի բահ ընդամենը ու ձեռքեր։ Ես ձեռքերով եմ քաղել մոլախոտը, բահել եմ հողը։ Այսինքն մաքրում ես, դու ինչ ունես։ Հետո փորձում ես մի բան տնկել, որ դա աճի։ Հետո այդ տնկածդ, երբ որ պտուղ է տալիս, հա, ես չեմ բերում տուն, եթե 3-ը, ասենք, լոլիկ է հասնում, կամ 4 լոլիկ է հասնում, մենք էստեղ այս շենքում 4 մենակ մարդ ենք ապրում, ես ամեն մեկին մի լոլիկ եմ տալիս, որտեղ դա բաղջի լոլիկ է, հա, սուպերմարկետից առած չէ, դա նրանց չի հարստացնում, դա նրանց շաբաթվա սնունդը չի ապահովում, բայց ես կիսում եմ նրանց հետ, որովհետև որ նրանք համտեսեն դա։ Հա, հետո նրանք գալիս են ինձ օգնում են, որպեսզի ասենք մի գործ անեմ ես, ու դա դառնում է հանրային ինչ-որ բան, ինչ-որ կոմունալ աշխատանք, գործ, այսինքն ձեռք են մեկնում։ Ես տեսնում եմ, որ ասենք իմ վերևի հարևան Յանիկը, ասենք, լավ է հող փորում, իսկ ասենք Նատալին չի կարողանում հող փորի, բայց ուզում է փորել, ես Նատալին խնդրում եմ այդ հողը չփորի, ասենք, մկրատ եմ տալիս ձեռը, ասում եմ նայի չորացած վարդի բաները, կտրատի, ինքը դա կարողանում է անել, այսինքն դու պետք է ներգրավես մարդկանց, որոնք արդյունավետ են աշխատում, դու չես կարող տանել օպերայի և բալետի թատրոնի ղեկավար նշանակել, ասենք, չգիտեմ, զոդող, շատ բարի հոգի ունեցող մի մարդու, նա կգնա ու կզոդի ամեն ինչը, ծալկավիրի, դու պետք է դնես, խնդրես մարդուն, գա, խնդրես, առաջարկես, գա և քեզ օգնի մշակել քո այգին, և քեզ օգնի մշակել քո երկիրը, դու կարող ես ունենալ մի ընկեր, որը շատ լավ ընկեր է քո նեղորերին հասած, հա, բայց այդ ընկերը կոշկակար է, դու նրան հնարավորություն տուր կոշիկի ֆաբրիկա ստեղծի, որտև նա կանի դա, որտև նա գիտի, նա դրանից հասկանում է, բայց դու նրան տանում ես դնում խորթարանում, որպեսզի նա օրենք մշակի, ու ինչ է անում այդ մարդը, այդ մարդը ավիրում է իմ և քո իրավունքների ոլորտը։ Դուրակ սամ դուրակ, դուրակ սամ դուրակ, դա համար էլ ենք լսում խորթարանում։ Դե խորթարանում պատգամախոսը պիտի տիրապետի խոսքին, չէ, բանավոր և գրավոր, որպեսզի նա գրի օրենքը, այսինքն գրագետ մեկը նույնպես շատ հնարավոր է, չկարողանա օրենք գրել, օրենք մշակել։ Գիտեմ այսն ինչը։ Բացի դրանից, որ դա քաղաքական կառույց է, խորթարանը, իսկ մենք ինչ ենք, իսկ Նիկոլը ինչ է անում, Նիկոլը կադրեր է նշանակում, որոնք իրենց տեղում չեն, դրա համար փող պետք չի, որովհետև ցանկացածին որ տանում ես, դնում ես այդ աշխատանքին, այդ ծառայությանը, որովհետև դա ծառայություն է, հա, մարդը պիտի ցանկանա ծառայել ու ապրել իր հնարավորությունների սահմաններում, դու պիտի ծախսես այնքան, ինչքան որ ստանում ես,
Ոչ թե դու պիտի ծախսես այնքան, ինչքան որ դու ուզում ես ծախսել։ Հիմա ասենք ամեն մեկը կարող է մտքով անցնի, չգիտեմ, ծախսի ասենք, չգիտեմ, միլիարդներ, բայց դու չունես այդ միլիարդները, դու մի գողացի այդ միլիարդները, դու ծախսի քո աշխատավարձը ու ծառայի ու աշխատի, ու եթե մարդիկ մասնագետներ լինեն, մասնագետները, Վարդան, դուք էլ եք մասնագետ, սիրում եք ձեր մասնագիտությունը, մասնագետը իր աշխատանքը սիրով է անում, նույնիսկ ինքնամոռաց է անում, նույնիսկ չի ասում ինձ հավելավճար կտան, թե չեն տա, բայց ես աշխատանքից հետո մնամ մի հատ այս գործը ավարտեմ, որովհետև դու ուզում ես ինքդ տեսնես քո աշխատանքի արդյունքը։ Դա քո կյանքն է, դա քո էության մի մասն է, դա մարդ քեզ ուզում է ճանաչի։ Իսկ եթե մարդը մասնագետ չէ, հա, նա ուղղակի սպանելու է ժամանակ, նա ուղղակի հնարավորություններ է փնտրելու, ինչպես օրինակ Նիկոլ Փաշինյանի աներձակը, օրինակ, ինչ է անում այդ տղան, այդ տղան օգտվում է իր իշխանությունից, որպեսզի մի հնարավորություն գտնի փող աշխատի։ Ասենք սիգարետ արտահանի Ռուսաստան։ Այո, սիգարետ արտահանի Ռուսաստան։ Օրենսդիր մարմնի, ասենք, ներկայացում։ Ու անօրինական։ Ու անօրինական։ Ու անօրինական։ Տեսնենք ինչ դուս կգա դրա վերջում։ Սա կոռուպցիա է կոչվում։ Իմիջիայլոց հենց Նիկոլն էլ կոռուպցիան ու կաշառակերությունը խառնում է, շփոթում է։ Կոռուպցիան կաշառակերությունը չի։ Կոռուպցիան երբ որ դու քո կադրային քաղաքականությունը վարում ես ոչ թե ասենք մասնագիտական պրոֆեսիոնալ շկալայով, այլ անձնական, ծանոթ բարեկամական, սա է կոռուպցիան։ Դե մենք կոռուպցիայի այդ արդյունքներն էլ ոնց որ արդեն տեսնում ենք, դե ով տեսնում, տեսնում է, ով չի տեսնում, չի տեսնում։ Ով տեսնում լռում է, որովհետև իրեն ձեռնտու է լռել, հա։ Դուք որ նոր խոսում եք, ես հիշեցի ու միանգամից տրամադրությունս ընկավ այդ Լենա Նազարյանի այդ իրոնյան աշխատավարձի վերաբերյալ, ու ես միանգամից մտքով գնացի այն կոնտրակտային զինվորներին, որոնք 52-52,000 դրամի համար 250,000-ի դիմաց, ես կյանքը վտանգելով այդ անմարտային պայմաններում, հա, ոչ գրասենյակներում, ասենք ասեն, ծառայում են, ու թերևս նրանց կողմից չի հնչում այդ տրտունջը, այդ բողոքը, ու հնչում է մեկին, որ լավ համատելու չի նույնիսկ, էլ չեմ ուզում բնութագրեմ, որովհետև որ սկսեմ խոսալ, ես էմոցիոնալ մարդ եմ, ուրիշ բան դուրս կգա։ Ձեզ շատ շնորհակալ եմ, Գայնա ջան, կուզեք ինչ-որ մի բան ավելացնել։ Այո, մի բան եմ ուզում ավելացնեմ, խնդրում եմ, քանի դեռ հիշում եմ։ Ոստիկանական համակարգի, այսպես ասած, բարեփոխումների մասին շատ կարճ։ Եվ Նիկոլը, եւ ես, եւ բոլորը մեր մեջքի վրա, մեր գլխի վրա զգացել ենք այդ նույն ոստիկանական համակարգի մահակարգը։ Եվ փոփոխություն չկա, նրանք մնացել են նույն տեղում։ Ես մտածել եմ, ինչ կարելի էր անել նրանց հետ։ Չնայած նորմալ հաղթած հեղափոխության պայմաններում, որ առաջին հերթին պիտի ինստիտուցիաներ ձևավորեին անկախ դատական համակարգ, որպեսզի նրանք կարողանային ըստ կատարած հանցանքի չափի պատժվելու օրենքով նախատեսված կարգով։ Բայց քանի որ վիճակը խառն է, Նիկոլի ձեռը ճարճ չկա, հազարը մի պատճառաբանություն, ես ինչ եմ մտածել այդ մասին։ Նախ այդ բարեփոխումները համաճարակի ու համատարած աղքատության պայմաններում ոստիկանական համակարգին, այդ հսկա համակարգին, որը պիտի 1/3-ով կրճատվեր, բայց չի կրճատվում, հատկացնել հսկայական գումարներ միայն նրանց համազգեստը փոխելու համար, դա ուղղակի ապտակ է բոլոր քաղհալածյալներին և Հայաստանի հասարակությանը։ Եվ ես մտածել եմ, ինչ կարելի էր անել, լավ, նրանց դատելու հնարավորություն չկա, նրանց թիվը որպեսզի կրճատենք, նրանք կմնան գործում։ Բայց մենք թիվն էլ չգիտենք, Գայանա ջան։ Մենք ոստիկանների կոնկրետ թիվն էլ չգիտենք, դա գաղտնիք է պահում, դա 30,000-ից ավել են արդեն։ Ավելի են, հա։
ինչ կարելի էր, ինչ պետք էր անել այս պայմաններում։ Եթե դու այդքան ներող ես, ամնեստիա արա, նրանց աշխատավարձը թող, մարդիկ ստանում են իրենց աշխատավարձը, մարդիկ չեն կորցնում իրենց աշխատատեղերը, մարդկանց ներեցինք, որ նրանք մեզ տարիներով ծեծել են, նվաստացրել են, խոշտանգել են, փողոցներում, հանցագործներ են նրանք, լավ, ենթադրենք ներեցինք, ինչ անենք, նրանց թողում ենք իրենց, թողնում ենք իրենց աշխատավարձը, նրանց հակցնում ենք զինվորական համազգեստ և համալրում ենք, ու համալրում ենք պայմանային զինծառայողների շարքերը, նրանք շատ պիտանի կլինեին այնտեղ։ Չէ, ես կասկացում եմ, որ պիտանի կլինեին, բայց գոնե գլխականակ հաստատ կլինեին։ Չէ, պիտանի կլինեին ինչ իմաստով, եթե հրամանատարության տակ կանակարքով ծառայ է, իհարկե պիտանի կլինեն, նրանք այսպես թե այնպես հրաման կատարող են, հա, իսկ հրամանը չկատարելու դեպքում գոյություն ունի տրիբունալ, այնպես որ նրանք կկատարեն իրենց հրամանը։ Չէ, ուղղակի մի պահ պատկերացրեք, այսինքն ես նրանց կիրառությունը գտել եմ։ Այո, դա վաղուց առաջարկվել է, դա բազմիցս առաջարկվել է, բազմիցս խոսվել է, դա առաջարկել։ Այո, Այն նորակոչիկներին, որ տանում գլուխները ուտում են առաջին գծում, խնդրեմ, ունենք մենք այդ պատրաստի կորպուսը, այդ տղամարդկանց, այդ ոստիկանների կորպուսը, տարեք աշխատավարձները, թողեք ինչքան որ ստանում են, ու տարեք սահման, ուժեղացրեք մեր բանակը։ Ոչ թե կանչեք, չգիտեմ, Արման Բաբաջանյանը, չգիտեմ, ինչ անհետ-հետ գաղափարներ են հնչեցնում, որ երիտասարդներին տանեն, տուգանեն, չգիտեմ, ինչեր անեն։ Մենք Նիկոլ Փաշինյան երկուսի մասին առանձին հաղորդում կանենք, միտեմս Արման Բաբաջանյան, ես վստահ եմ, ձեզ ժպիտից հասկացա, որ դուք լիքը ասելու բան ունեք այդ առումով։ Ես նույնպես, լավ, այսօր անոր երևի եզրափակենք, շնորհակալություն ձեզ շատ, արդեն իսկ բավականին երկար մեկ զրուցեցինք, որ ժամ ու կես, և մեզ դիտողների համար, սպառիչ ինֆորմացիա, առնվազն գոնե մտածելու համար, ես չեմ կարող մեկին մեղադրել, չեմ ուզում մեղադրել մեկին մի բան չկարողանալու համար կամ չիմանալու համար, բայց ես կարող եմ առնվազն ակնկալելու պահանջը, որ մարդ գոնե մտածի, լսի դեպ, լսի ինֆորմացիան, մտածեն, ոչ թե ուղղները կանջատեն ու կտան հայհոյան։ Եղավ, շնորհակալություն ձեզ, հաջողություն։ Շնորհակալություն, ստեսություն։